Ինտեգրման ծրագրի շրջանակներում ախալքալակ ժամանեցին Բորժոմի թիվ 6 միջնակարգ դպրոցի 15 աշակերտներ, որոնց այցը ախալքալակ փոխադարձ է։ Պատասխան՝ վերջերս Բորժոմի ախալքալակի թիվ 1 դպրոցի աշակերտների այցելության։ Под этой программой мы производим обмен студентами. И это не однодневный, а однонедельный обмен. Этим мы хотим дать возможность борджомским и ахалкалакским, и нацминским ребятам узнать побольше о друг друге, узнать, как они живут, свои соверстники, как живут они, как они учатся, как проводят время. Йотноря айцелюцян ընթացքում աշակերտների հետ ժամանել են նաև 4 ուսուցիչներ, որոնք հյուրընկալվել են ախալքալակի թիվ 1 դպրոցի աշակերտների տներում։ Ուզում ենք ընդունել եւ ընդհանրապես նրանց ճանապարհին մեր ազգային ճաշերով, ուստի հենց այդպես էլ սկսել ենք, այսինքն սկսել ենք տոլմայով, թե ինչպես կավարտվի, հետո կտեսնենք։ Ջավակցու հյուրասիրությունը զարմանք եւ հիացմունք է պատճառել տարբեր ժամանակներում եւ տարբեր ազգությունների շրջանում, այդ թվում նաեւ այսօրվա հյուրերի մոտ։ Насчет гостеприимства слова не хватит, наверное. Я чувствую себя как на даче, как шик. Пятизвездочная в гостинице. Живу у Артура и Алаханяна. И они меня просто... Слов не хватает благодарности. Ձալիան կարգի շաբաթ լավ ադամչա, ձալիան մումցոն սակաուրովա, խալխի է ձալիան պիլի ռատտովարի է. Люди очень теплые. Я вот с утра говорю барык здесь, я уже знаю это, гамарджоба, как у нас. Все прекрасно. Բորժոմի աշակերտներն ու թումանյանցիները այսօր դպրոցում երկու ժողովուրդների բարեկամությունը և կինը որպես մայր թեմայի տակ ստեղծագործեցին, նկարելով զանազան պատկերներ։ Ах, иде дохат, зеро, велис, гаси, вулия, ага, гутхесро, талия, цудия, уинде, викте, бао. Ах, дохат, мегопробис, гамохат, ули, ага, трио, хели, чабо, хели, чабо, твое ули, ага, калек, сада, порджовис, аловат, гелеви. Так, да, вот, ред, као, барджос, мегопробас. Мен, кас, на гарум, пат, гелеви, ленк, мен, кузу, мен, кара, гутин, евгина, ворпес, май, май, ленк, пат, гелеви, мен, кас, дрожат, на рова, пат, тут, ленк, вормишт, бажом, я, варастан, дрожат, я, вахал, калаки, Сегодня так и в Боржоме, когда были наши ребята, там тоже нарисовали такие плакаты. Знаете, что главное? Все, абсолютно все пишут, нам нужен мир и дружба. Давайте мы, старшие, послушаем им. Ախալքալակցի և բորժոմցի աշակերտները իրենց ուժերը չապեցին մարզական ոլորտում, սակայն առանց երկու ազգերի բաժանվելու։ Համախառն թիմերը Արարատն ու Կովկասիոնին ոգևորությամբ մասնակցեցին մարզական այս պայքարին։ Յոթնօրյա այցի ընթացքում բորժոմի թիվ 6 և ախալքալակի թիվ 1 միջնակարգ դպրոցների աշակերտները մեկնելու են էքսկուրսիա, ջավախքի տեսարժան վայրեր, ծանոթանալու ջավախքի պատմական անցյալի հետ։